Կանանց ստորերի կապակցությամբ կրկնակի ակցիա Vega խանութերում։ Մինչև ապրիլի 7-ը գնեք ցանկացած էլեկտրոտեխնիկա Vega-ից, ստացեք 10% զեղչ, գումարած նվեր կատարված գնման 10% չափով ձեր ընտրությամբ սրահի ամբողջ տեսականոց։ Ինչպես նաև կուտակեք բոնուս միավորներ։ Ակցիան գործում է ամբողջ տեսականու համար, բացառությամբ հատուկ գին առաջարկները։ Հասցեք Աղաք Դաշիչ, Երևանյան 174, հեռախոս 0254 227 23. Vega, միայն շահավետ գնումներ։